Վերականգնող ճարտարապետ Արա Զարյանը եւ որմնանկարներ վերականգնող Քրիստին Լամուրեն լույս են ընծայել Հաղպատ Սուրբ Նշան եկեղեցու 10-ից 13-րդ դարերի որմնանկարների պահպանական վերականգնում հատորը։ Գիրքը պատրաստվել է Հաղպատավանքի Սուրբ Նշանի որմնանկարների վերականգնումից հետո։ Հայերեն, իտալերեն երկլեզու գիրքը բաղկացած է մոտ 400 էջից, ունի 600-ից ավելի գունավոր լուսանկար և մանրամասն ներկայացնում է 2018-2019 թվականներին արված որմնանկարների մաքրման, ամրակայման, վերականգնման աշխատանքները։ Մենք կարողացանք ասել, որ հարավային պատում ունենք այս պատկերագրությունները, ունենք 3 հատ պատկերաշար, 1, 2, 3, որոնք 3-ն էլ բաժանված էին գեղարվեստական նկարված ուրեմն ժապավեններով եւ որոնք են դրանց պատկերագրությունները։ Օրինակ, այստեղ մենք ունենք դժողքի ավերումը, այստեղ ունենք համբարձումը, այստեղ հոգեգալուստն է, այստեղ Սեդուն Արծունին է, այստեղ էլ Խուտլուբուղան է, որը ըստ երևույթին պատվիրել է այս ամբողջ որմնանկարները կամ մի մասը։ Հարավային պատից առավել տպավորիչ է Մայր Խորանի պատկերազարդումը, Կմբեթարտի բարեխոսության որմնանկարն է, Քրիստոսի Տիրամոր և Հովանես Մկրտչի մեծադիր պատկերներով։ Սուրբ Նշանի որմնանկարները հեղինակները բարձր են գնահատում, նշում են ծավալները, հայ պատկերագրության մեջ այնքան քիչ պատահող դեմքերը, զարդանախշերի հարուստ գուներանգները, նրբությունն ու վարպետությունը։ Խորանի որմնանկարները բազմաշերտ բարդ տեխնիկայով են արված, հարավային պատին միաշերտ նկարչություն է ստեղծված ավելի ուշ շրջանում։ Խորանի նկարչությունը տարբերվում է նաև իր խառը տեխնիկայով, առաջին շերտը դրված է ըստ երևույթին 4 սվաղի վրա, հաջորդը առաջինի չորանալուց հետո, պատկերների կապույտ ֆոնի ամբողջական վերականգնումից հետո, դրանք ավելի պարզ են երևում։ Մենք վերջում դրել ենք ինչպես էր մեր աշխատանքից առաջ Կմբեթարտը և ինչ արդյունք ստացանք, այսինքն դա նույն որմնանկարն է, սակայն մեկում դու պիտի փնտրեիր և գտնեիր, որտեղ է սա, որտեղ է նա, կարող է սա այսպես լինել, կարող է այնպես լինել, իսկ մեր աշխատանքից հետո միանգամից հստակ պարզ է, որ դա դիեզիսի պատկերագրությունն է, Քրիստոսի դեմքը։ Մի մասը շատ լավ պահպանվել էր, բայց բացակա հատվածներ կային, ֆիգուրները անավարտ էին, կարծես ծովի մեջ տեղում գտնվող կղզյակներ լինեին, անչափ դժվար էր վերականգնել, կապույտ գույնը չես կարող միանգամից շերտի վրա դնել, սկզբում շագանակագույն շերտն է, հետո կապույտը վրայից։ Ես էլ սկսեցի շագանակագույնից, դեռևս չիմանալով, ինչպիսին է ամբողջական պատկերը։ Խորանի ողջ գմբեթարտը պատկերազարդված է, սակայն դա նկատելի է միայն վերականգնումից հետո, կարելի ասել, որ տաճարի ներսը վերականգնումից հետո ամբողջովին վերարժևորվել է։ Այժմ հնարավոր է դարձել նաև հետագա հետազոտությունը, արվեստաբանները կկարողանան ճշտել տեսարանների պատկերագրական առանձնահատկությունները, ոճական համեմատություններ անել այլ լավ պահպանված արևելաքրիստոնեական որմնանկարների հետ։ Մենք բախտավոր ենք, որովհետև որմնանկարների վրա ներկագիր գրություններ պահպանվել են մի քանի։ Հիմնականում ովքեր որ պատկերված են սրբապատկերները, սրբապատկերների կողքին հապավումով հայերեն գրված է։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, Սուրբ Նշան եկեղեցում 3 լեզվով են որմնանկարների լեզուները օգտագործել։ Կա հայատարը, կա վրացատարը և կա նույնիսկ հունարենը։ Երբ վարպետները նման կարգի աշխատանք են ձեռնարկել, հիանալի իմացել են, թե ինչ նյութեր կիրառել, որմնանկարչության տեխնիկան մասամբ կախված է շերտերից, որոնք կարող են արվել կարբոնատներից, կարող են արվել գիպսից, բայց գունանյութերի համար օգտագործվել են միայն բնական հանքային ծագման նյութեր։ Մենք օգտագործել ենք նույն ներկը, որը հին վարպետներն են գործածել, որովհետև անհնար է պատի վրա այլ գույն դնել։ Երբ ներկը չորանում է, այն ներծծվում է և պետք է օգտագործել ամրացնող նյութ, սոսինձ, կան բնական սոսնձանյութեր, օրինակ ձուն, կազեինը, նրանց հետևելով մենք ենք նույնը կրկնել։ Հեղինակները գիրքը նվիրել են Գուգարած թեմի առաջնորդ Լուսահոգի Սեպու Հարքեպիսկոպոս Չուլջյանի հիշատակին։ Թեմակալ առաջնորդը աջակցել և սատարել է ամեն հարցում, երբ վերականգնողներն իրենց հաշվին ավարտել են հարավային պատի աշխատանքները, սրբազանը բարերարներ է գտել Մայր Խորանի պայծառ որմնազարդումը ևս բացելու համար, թե հիմնական աշխատանքները, թե հատորների հրատարակումները հեղինակները սովորաբար իրենց հաշվին են անում։ Մենք նախահաշիվ կազմեցինք շատ բան գներով, շատ ցածր գներով, որտեղ իմաստը մեր
Gumar așchatele ce imastu mășapuiti arjeca perkelner, gone mer tsaxsere, asenk te hanein gnalu mnalu yev aylen. Tvets naev hnaravorutyun yev mek mnatsink vanatane. Yev etpes yegrort tarin yekav yev amboch khorani, mayr khorani vornanakanneri shark etpes verakangnetsin. Եթե մինչ վերականգնումը զբոսավարները քիչ բան ունեին պատմելու Սուրբ Նշանի որմնանկարչության մասին, ապա այժմ պատկերները հստակ են ու ակնառու։ Քրիստին Լամուրեն և Արազարյանը ամեն տարի ավարտին են հասցնում մեկական աշխատանք։ Այս տարի նախատեսված էր Քոբայրավանքի որմնազարդ մատուռի վերականգնումը։ Պատրաստի ծրագիրը ցավոք այս անգամ չիրագործվեց։ Նախարարությունում խնդիրներ առաջացան։ Կային տարբեր բաներ, որոնք մեզ ասել են, որ պիտի անենք, ինչպես ասենք գունապոշիների անալիզները լաբորատոր, շերտագրությունը, կենսաբանական ուրեմն անալիզները պիտի անենք, պիտի չափենք պատերի խոնավությունը, ջերմաստիճանը, աղերի ուրեմն, այդ բոլոր գործիքներով ամեն ինչով մենք եկանք, լրացրեցինք եւ գնացինք նմուշներ արեցինք երկու մատուռում Քոբարի այս տարի։ Այդ նմուշները բան ամբողջը դրեցինք նախագծի մեջ 50-60 Եջանոց ուրեմն նախագիծ էր, PowerPoint-ը պատրաստել ենք, նշանակեցին ուրեմն մեր բանը, գիտամետրական խորհրդի օրը ժամը, մենք ներկայացանք։ Ու այնտեղ անակնկալ եղավ, ես հիմա չեմ ուզում շատ մանրամասներ, բայց անառողջ մթնոլորտ ստեղծվեց ուրեմն այդ նիստի ժամանակ, և այնքան ուրեմն բացասական եղավ, որ ես հրաժարվեցի ընդհանրապես ներկայացնել նախագիծը, ասեցի ես այս տարի չեմ ուզում անեմ։ Մեկ այլ հատորում Արազարյանն ու Քրիստին Լամուրեն նկարագրում են Արագածի ստորոտում գտնվող 9 եկեղեցիների որմնանկարների հետազոտման և վերականգնման ընթացքը։ Մասնագետները նշում են Հայաստանում եկեղեցական որմնանկարչության թեման գրեթե անտեսված է։ Հետաքրքիր փաստ է, որ տարածաշրջանի շատ վանքեր, սկսած Դադի վանքից, մեկը մյուսից ավելի կամ պակաս չափով պատկերազարդ են։ Ժամանակն է ուսումնասիրել բազմաթիվ նկարիչներին, ովքեր են նրանք եղել։ Կարևոր է պարզել, թե մենք ով ենք։ Չգիտես ինչու, հայերը նախընտրում են միայն մանրանկարչության պատկերները, ձեռագրերում, ոչ պատերի վրա։ Ժամանակն է վերանայել դա։